tayko meskinem. Aş hatun hem, aş hatun tanjvum, verçum tesum, zero ibram istat. En kamur çama para çaks, en kamur teri pok, harka indaş, ammen inçi kadar mı teru teru. Bak verçumuz dumek bol. Aparzut es tayko çarçar. Ձեր տաղավարի վարձավճարն ինչքան է, որ չեք կարողանում ամսվա վերջում վճարել։ Տաղավարի վարձավճարը տարբեր թվերով փոխվել է։ Հիմա առաջում մենք վճարում ենք ամեն ինչը միասին, հա բայ 100 ժողովրդի իշխանը 125,000։ Եվ առևտուր չկա, որ կարողանաք վճարել։ Այո։ Մեր ադմինիստրացիա գուցե իր հերթին չի մեղավոր։ Մենք էլ մեր հերթին։ Յուրաքանչյուր մարդ իր շահերն ա ուզում պաշտպանի, ազի ջան։ Չեն կամ գոյատերել։ Չեն կարողանում առաջը։ Հիմա ձեր պահանջները կոնկրետ ո՞ւմ է ուղված։ Թե՞ ուժ ժամանակավոր, թե՞ ուժ հիմնական։ Չեն կարող։ Տեղի փողը իջեցին։ Որ մենք կարողանանք շնչել։ Ո՞ւմ եք ուղում ձեր պահանջը, ով պետք է լսի, որ առաջի հերթին թող մեր վերևի ղեկավարներն իմանան, որ մեր շուկայի տերերը, շուկայի տերերն ինչան են։ Բոլորը կախված այն վերևից։ Շուկայի տնօրինությունը ի՞նչ է ասում ձեզ։ Գոնե խոստանում է, որ առաջիկայում ինչ-որ լուծումներ կգտնեն։ Մեր շուկայի աշխատողները, մեր ղեկավարները ասում են, մենք այլևս ի վիճակի չենք ոչինչ անելու, այդքան իջել ենք։ Իրանք են իջել, չեմ ասում, որ չեն իջել։ Բայց մեր գոյատևությունը չենք կարող պաշտպանել։ Վիճակի չեն։ Ձեզ մոտ այսինքն հարկային այդ արտոնություններ չունեք, հարկայինի հետ է խնդիրներ առաջանում։ Ոչ ոքի հետ։ Մեր առևտուրը չի կատարվում, այդ վճարը չենք կարողանում լուծել։ Այդքան բան։ Մնաք երեք ասում եք, որ կգնաք Աշոտ Աղաբաբյանի հրազդան տոնավաճառը, հա՞, նրան պատկող այնտեղ վարձավճարներն է, նման բան կա, կգնաք այնտեղ։ Դա հնարավորություն լինի, մենք մեր ղեկավարությունից կպահանջենք, որ մեր իջի, մուծում ու իջացնի, թե չէ որ շուկա կա, ինչ կա, դա մեզ չի հետաքրքրում։ Մենք գոհ ենք եղել մեր շուկայից, 20-25 տարի աշխատում եմ, միշտ գոհ եմ եղել, հիմա առևտուր չկա, արդեն մեզ վրա ազդում է, ազի ջան, չեն կարող։ Իսկ ինչից հետո սկսեց այս իրավիճակը, առևտուր չլինելը մարդկանց։ Առևտուր չլինելը միևնույն ժամանակ մեր պետությունը կործանման եզրին է, չի կարողանում պահպանի իր ժողովրդի գոյատևությունը, այդքան բան։